Լսի, մի հատ նունեն ազանգ է։ Ես չեմ հասկանում այս սիտուացիան, բայց համենայն դեպս կարող է նաև քեզ հետաքրքրի, ես չգիտեմ։ Ասում եմ, որ ինչ որ մի հատ մարդ ա զանգել իրան Ամերիկայից, ասում են ինչ որ բան ունեն, ասմունքի պահ կա մի հատ հանգուցալ ունեն, բայց այդ հանգուցալ ինչ որ բանաստեղծություն ա գրել, յան։ Ուզում են, որ իրա 40-ին թե ինչին, որ այդ բանաստեղծությունը դու կարդաս, բայց իրա գրած բանաստեղծությունը։ Ինչ ասենք։ Բանը գալիս է Մարմեն, ասում է այդ կինը համ քո պապայի, համ քո երկրպագուն ա եղել ու ոնց որ ինչ որ բանաստեղծություն ա գրել։ Ես նույն ասելա, որ սովորաբար ինքը տենց բան չի անում, էլի Հրաչուին չի ասմունքում տենց հոգեհանգստյան տենց արարողությունների, ասելա Հրաչուին ինչքան փող ուզի, ոնց ուզի, բիզնես կլասով ուզի, ոնց ուզի, իրան կբերենք, մենակ թող գա ինչ որ ծտի մասին բանաստեղծություն ա գրել։ Խոնդու չեք ցնդել արա։ Չգիտեմ, կյանք ծտի մասին ինչ որ։ Օй քեզ բան։ Օy քեզ բան։ Օй քեզ բան։ Հակոբ։ Հո։ Շտի։ Էվա։ Ովա։ Հակոբ ովա կողքը։ Ովա։ Անանա, ուֆ։ Չէ։ Անանովա։ Կուրը։ Կուրը։ Մանե։ Վայ լաչեմ։ Կաստորի դիտի, ուշանումը վաղնա թռիչս, վաղնա։ Վաղը չի այսօրա։ Ու իսկականից ուշանում ենք, կյանք։ Մի խոսքով հենց այնպես։ Ծտի մաս։ Սա հեռախոսազանգ էր հենց այնպեսից։ Կներես, կյանքս ես չգիտեի զանգ եմ ասեմ, էսի չասեմ, բայց մի խոսքով եղավ այն ինչ եղավ։ Բայց հիմա վերջ ասա այդ գործը վերցնեմ ես թե չէ։ Ծտի մասի։ Չէ, կյանքս Ծտի մասին մի հատ ասմունք ա էլի կաշխատես կգնաս։ Ծիտը։